Երազ եմ տենում, լույս եմ տենում Հիսուսին, տղայիս ձեռը բռնած, ասում է, ինչ որոշում, որ կայացրել ես, կանես, բայց հետադարձ գալուց տղայիդ չես տեսնի։ Ինքը ինձ ծեծել է տղի ժամանակ, հարևաններն ասում են, մի գուցե դու ցավ չես ազդում, հասցրեցին հիվանդանոց, մոտենում է սեղանին, ու ասում է, բարձրանալըդ լինի, հետ գալը չլինի։ Սկիզբ Նորկետից, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։